Ողջույն ժողովուրդ ջան, մի քանի վայրկյան համբերենք մեր ընկերներիս էլի հավաքվեն ու արագ շատ երկար ժամանակ չեմ խլի, մի քանի բառով հասկանանք ինչա տեղի ունենում ու վերջ։ Իմ կարծիքով ընդհանուր առմամբ սկսում ենք ընկալել, էլի։ Մի քանի վայրկյան համբերենք։ Ու կխնդրեմ, որպեսզի տարածենք սա, որովհետև սա ընդհանուր առմամբ իմ կարծիքով բոլորին էլ պետք կլինի։ Որովհետև շատ են մանիպուլացնում իրականությունները, ինչը որ հաստատ մեզ օգուտ չի։ Ուրեմն ժողովուրդ ջան, ասեմ, որ նախ ամենասկզբից ամսի 30-ից արգելափակված էի, այսօր նոր բացել են, չնայած որ Messenger-ի գրուպաներում չեմ կարող կոմենտ գրել, մի 20 քանի օր էլ այդտեղ եմ արգելափակված, իսկ այստեղ այսօր են բացել, ուստի թե առանձին նամակներով, թե զանգերով շատ ինձ գրել շնորհավորել եք, ասեմ բոլորիդ ամանորն ու Սուրբ Ծնունդը շնորհավոր, թող իսկապես այս տարին մեր ազգային վերելքի տարի լինի, համահայկական վերաարժևորումների մեր հայկականության մեջ շատ թեմաներ վերաարժևորումների տարի թող լինի, լուրջ ձեռքբերումների, ինչի նախադրյալները ընդհանուր առմամբ ասեմ, որ հիանալիորեն կան, մնացածը կապված է աշխարհաքաղաքական ամենատարբեր դրսևորումների հետ։ Աստված տա լավ լինի։ Հիմա նախ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր առանձին Messenger-ով հավելվածի միջոցով շնորհավորանքներ են եղել, անկեղծ չեմ հասցրել բոլորին պատասխանել, մեծ թվով մարդկանց չեմ հասցրել պատասխանել, հույս ունենալով, որ մեկը բլոկից դուրս կգամ ու անպայման այսպես շնորհակալությունս կհայտնեմ, իսկապես սրտան շնորհավորելով նաև բոլոր նրանց, ովքեր որ ինձ հիշել են։ Շնորհակալություն եմ հայտնում ջերմ վերաբերմունքի, ջերմ խոսքերի, օրհնությունների համար։ Մի խոսքով շնորհավոր ամանոր Սուրբ Զատիկ, սա սենց Սուրբ Զատիկը հիշում ենք, այսօր Զատիկ է, որովհետև Facebook մտնում է Զատիկի հետ կապված, կարծես թե ոչ մի բան չկա, Սուրբ Ծնունդի հետ կապված ոչ մի բան չկա, որ սա Ղազախստան է։ Հիմա փորձենք Ղազախստանի թեմայով մի հատ ընդհանուր առմամբ ընկալենք ինչա տեղի ունենում, որովհետև այո, կան դժգոհություններ, անկախ նրանցից թե գաղափարական ինչ մոտեցումներ ունենք կամ քաղաքական ինչ մոտեցումներ ունենք, դժգոհություններ կան։ Չենք կարող թաքցնել, որովհետև եթե բոլորս էլ նստենք մեր սրտից խոսանք, հա, մեր սրտով չենք ուզի։ Այսինքն կարելի է այսպես ձևակերպել։ Ուզում ենք, չէ, չենք ուզում։ Պետք է, հա, պետք է։ Այս վիճակն է, հասկանում եք։ Մեր սրտով սկսած վարչապետից վստահ եմ թիվ 1 համար 1 մարդը, որ չեր ուզի խաղապահ ուղարկել Ղազախստան, այն էլ Ղազախստան, հաստատ առաջինը ինքն է, որովհետև առաջինը իր զանգերն են էլ ինչ որտեղ կորել, չէ։ Այսինքն ընդհանուր առմամբ չէինք ուզի, բայց հավատացած եղեք աշխարհում ուզել չուզելով չեն բաներ անում, գործողություններ անում։ Գործողությունները անում են ըստ քաղաքական նպատակահարմարությունների, ու այո, կան նպատակահարմարություններ, որտեղ ընդհուպ միջև զոհեր են պահանջվում մարդկային, բայց այս զոհեր բառը թող չվախեցնի, որովհետև նախ եւ առաջ սկսենք ամենասկզբից։ Այն մուտիլովշիկներին դնում ենք մի կողմ, ովքեր են ինչից խոսում, նայում ես, ապշում ես, ասենք Շարմազանովը նստել է, խոսում է հապկ պարտավորություններից, то ես շատ գիտեմ ընդեղ ինչ, այսպես բաներ ու նայում ես մարդիկ ոնց է տարածում, ամենատարբեր կայքեր այդ հիմարությունները տարածում են, մարդիկ էլ կան, որ իսկապես սրտից եթե խոսած ոչ մեկ չի ուզի։ Սրտից ոչ մեկս էլ չենք ուզում։ Ու էլ եմ կրկնում, առաջին մարդը վարչապետը վստահ եմ, որ ինքը չէր ուզի։
Իմիջիայլոց որ բողոքները կան, դա էլ լավ է։ Հեսա դրան էլ կանդրադառնանք, կասեմ դա ինչի է լավ։ Բայց ընդհանուր առմամբ ձեր ցավը տանեմ։ Եկեք նախ իրադարձություններին իրենց անունները տանք, որպեսզի կարողանանք ընդհանուր թեման ճիշտ պատկերացնենք։ Մենք չենք ուղարկում Ղազախստան զորք։ Մենք չենք ուղարկում Ղազախստան զինվոր։ Մենք ուղարկում ենք Ղազախստան խաղաղապահների ջոկատ։ Խաղաղապահները չեն գնում այնտեղ իշխանությունների հետույքը փրկելու, ոչ էլ այդ խմբավորումների հետույքը փրկելու, խաղաղապահների ֆունկցիան ամբողջովին այլ է։ Օրինակի համար ասեմ, հիմա ունենք Արցախյան այս շփման գծում խաղաղապահներ, ճիշտ է։ Իրանք մեզ չեն փրկում ադրբեջանցիներից, ոչ էլ ադրբեջանցիներին են փրկում մեզանից։ Իրենց առաքելությունը կոնֆլիկտի մեջտեղը կանգնելն է, որպեսզի դրանք շարունակական չլինեն։ Այսինքն դրանք աշխատելու են բոլորի հետ, ոչ թե կառավարության հետ են աշխատելու, այն էլ են կառավարության, որ հրաժարական տվել, այլ իրենք արյունահեղությունն են կանխում իրենց ներկայությամբ, ինչը չի կարող անել ղազախական բանակը, որովհետև բանակը որ գնա, իրար են կրակելու, իրար միս ուտեն։ Հիմա որպեսզի մի փոքր ավելի խորքից գանք, մարդիկ կան ասում են, բա ինչի հապկը չարձագանքեց Հայաստանին, տո չորը իրանց գլուխը, նայեք, ասեմ երեկ երեկոյան, երբ որ ես իմացա նայում էի, դե չէի կարող կոմենտ գրել, ոչ մի բան չէի կարող անել, որովհետև արգելափակված է։ Անձամբ ես ամբողջ գիշեր մտածում էի դրա շուրջ ու կարծում էի, որ ճիշտ կլինի, եթե հապկը արձագանքի։ Եթե մենք նստենք դատենք, բա իրանք ինչի չեկան, մենք էլ չգնանքով, ցավները տանեմ, հավատացեք, հերահար շատ ծանր ու վատ բաներ կարան տեղի ունենան։ Հապկ պարտավորությունների շրջանություններում թե ով ինչ ստեր էր անում, մուտիլովկեք էլի, որպեսզի խախտի այդ ամեն ինչ, այդ էլ ենք սաղ հասկացել ու ընկալել։ Իմիջայլոց ինչ որտեղ շատ լուրջ բան է տեղի ունենում, որ հենց Հայաստանի ղեկավարության շրջանակներում է այս որոշումը կայացվում, խաղաղապահներ ուղարկել, ովքեր որ հետո նայեք ինչ են մանիպուլացնում, ասում են, բա հեղափոխություն եւ Ղազախստանում հեղափոխություն չի, եթե լիներ հեղափոխություն, ես վստահ եմ հապկը չերել խառնվի, որովհետեւ դա կնշանակեր այլ երկրի ներքին գործերին խառնվել։ Հասկանում եք, բայց բոլորս ենք հասկանում, որ այնտեղ հեղափոխություն չի, կամ եթե հեղափոխությունը ամենայն դեպս դա ժողովրդավար ուժերի կողմից չի այդ հեղափոխությունը։ Այսինքն, այստեղ հապկը իր պարտավորվածությունները պիտի անի։ Ինչու պիտի անի նաև Հայաստանը։ Սկսենք նախ եւ առաջ Ղազախստանի պատմությունը կարող եք ուսումնասիրել ու տեսնել, թե մենք այնտեղ հայ ազգը այնտեղ ինչ լուրջ ներդրում ունի։ Մենք վստահ եղեք այդ նույն հեղափոխական կոչված ուժերի մեջ ժողովուրդը վաղը զարթնելու ամեն ինչ հասկանա այնտեղ, բարդ չի դա։ Կլինեն մարդիկ իհարկե, որ ազնիվ նկրտումներից ելնելով են դուրս եկել փողոց, բայց իրանք կառավարվում են ու կառավարվում են շատ վատ ուժերի կողմից, ովքեր որ արունահեղությունների են գնում։ Հիմա մեր հակառակ որոշմամբ հետագայի համար մենք ինչ որ շահեկան դիրք գրավում ենք, թե չենք գրավում։ Ժողովուրդ քաղաքականությունը պահի իրավիճակի աշխատանք չի։ Այո, իրավիճակներում արագ կողմնորոշվելու իմպրովիզացիաներ անելու նաև բանա, բայց ինքը միշտ պիտի ունենա հերահար նաև տեսլականներ։ Մենք ունենք իրավունք, մեզ պետքա, իրավունք չէ, իրավունք ունենք։ Մեզ պետքա եւս մեկ տարածաշրջանում, եւս մեկ պետություն լինի իր ժողովրդով հանդերձ հակահայկական։ Թե պետք չի։ Որովհետև իսկապես ժողովուրդը զարթնելու ու ըմբռնի հապկի ներկայությունը այնտեղ ինչումն է կայանում,
որովհետև այդ հայպկը համ ժողովրդից փորձելու է փրկի զինվորին ու ոստիկանին իրանց, համ նրանցից փորձելու է փրկի ժողովրդին, այսինքն ինքը խաղաղապահ ֆունկցիա է անում, ինքը չի գնում որպեսզի այդ ժողովրդին զսպի, ոչ էլ գնում է առանձին, էլի, ոչ էլ գնում է կառավարությունը ինչ ասի անի որպես բանակ, չէ, ինքը գնում է խաղաղապահ ֆունկցիա կատարելու։ Իմիջայլոց, եթե մարդիկ կան առաջին անգամ են լսում, որ Հայաստանը խաղաղապահ ուժեր ա ուղարկում մեզ կամ մենք կողմ, եկեք մենք գոնե մի քիչ խոհեմ լինենք։ Մենք Սիրիայում ունեցել ենք խաղաղապահներ, ինչքան գիտեմ, դաժե մինչև Աղվանստան ունեցել ենք։ Ամենատարբեր երկրներում դա առաքելություններ են, որի ներկայացուցիչը Հայաստանը ու պիտի այդ ֆունկցիան կատարի։ Մեր հանդեպ ոնց են վարվել, սա դնենք մի կողմ։ Եթե մենք թշնամակ, ասենք, իրանց այդ հենց այդ նույն բանին, Նոր Սուլթանին, գիտենք, հասկանում ենք, չէ՞ որ նա է ղեկավարը, ով հրաժարական է տվել, լավ, հետո հնարավոր է որ էլի վերադառնան, չգիտես, դա իրանց արդեն ներքին գործն է։ Բայց եթե մենք թշնամությանը այս պահին մեղմ ասած թշնամության կամ ճակերտներով ասած թշնամությանը թշնամությամբ պատասխանենք, ինչ ենք շահում։ Իսկ մեզ Հայաստանին շահելու բաներ ամենուր են պետք այս իրավիճակում։ Հասկանում ենք, չէ՞, մենք զորք չենք ուղարկում, բանակ չենք ուղարկում։ Մենք այդ զորքն ու բանակը մեր երկրի մեր անվտանգության համար է։ Մենք այն երկիրը չենք, որ զորք ու բանակ ուղարկենք ուրիշ երկիր, դա շատ ուրիշ երկրներ են նման բաներ անում։ Մենք ուղարկում ենք խաղաղապահներ։ Առավել եւս մարդիկ կան, ես նայում եմ Facebook-ում ապշել եմ, համեմատում են հեղափոխության հետ Հայաստանում տեղի ունեցած 18 թվականի հեղափոխության հետ, որի հետ համեմատելու ընդհանրապես ոչ մի տեսակ եզր չկա, բայց այստեղ ինչն է հետաքրքիր։ Առաջին ծաղիկները այդ թեմայի այդ կեղտոտ ջրում ձուկ բռնողները հենց գցեցին։ Գիտեք ինչի։ Ոչ թե նրա համար միայն որպեսի նաև արժե զրկեն 18 թվականի հեղափոխությունը Հայաստանում եղած, այլ հավատացած եղեք, շատ ավելի հեռահար ու լուրջ նպատակների համար դա գցեցին այդ ցեցը մեր ազգի մեջ, որ բամայր մոտ որ սենց էր, նենց էր, մարտի 1-ը գցեցին, օրինակ մարտի 1-ին, եթե խաղաղապահ ուժեր տեղակայված լինեին քաղաքապետարանի մոտ, ոնց եք կարծում 10 զոհ կլիներ, թե չէ։ Կամ այդ խաղաղապահ ուժերը ցուցարարների էին զսպելու, թե չէ։ Թե միայն բանակին էին զսպելու, թե չէ։ Այսինքն համեմատել մեկը մյուսի հետ ընդհանրապես չի կարելի։ Եկեք մենք մեր իրականությունը ոչ մի կերպ այլ երկրների իրականության հետ թույլ չտանք, որ խառնեն, որովհետև հենց խառնեն մեկ այլ իրականության հետ, անունը մի բան դնելու են պլոմբեն եթանք, որովհետև այն հրաշքը, որ տեղի է ունեցել 2018 թվին Հայաստանում, այդ հրաշքը աշխարհի ոչ մի երկիր առայժմ ընդունակ չի, ոչ մի ժողովուրդ առայժմ ընդունակ չի նման կերպով նման հրաշք գործի։ Այնպես որ եկեք չարժե զրկենք այն, ինչը որ արել է մեր ժողովուրդը 2018 թվականին։ Չհամեմատենք սրանց հետ։ Ստեղ գնում են սպանություններ, ստեղ գնում են թալաններ, ստեղ բանակը, երբ որ Ղազախստանը ուզում է բանակով պաշտպանի, նա ունի բավարար բանակ, որ կարա պաշտպանի, մտնի մաղի դուրս գա այդ նույն բան, բայց այդպես ստացվում է հենց կակրած մարտից 1-ից են, որ բանակը ժողովրդին խփել, այստեղ է, որ խաղաղապահ ուժերի ներկայությունը հարկավոր, որպեսզի նրանք իրար չխփեն, ոչ թե այդ խաղաղապահները գնում են սրանց կողմը կամ սրանց կողմը, այլ գնում են, որպեսզի սրանք իրար չխփեն, որպեսզի պերեգավորներով, բանակցություններով հարցերը լուծվեն։ Ում օգտին, այդ արդեն իրանց գործն է, իրանք են դրա հետ ապրելու։ Հասկանում եք, մենք մեր գործը ունենք անել ու հավատացած եղեք, ես միանգամից սենց ասեմ,
ոչ մեկ չկարծի իմ ուշքը գնում է հապկի համար կամ ռուսաստանյան կրեմլյան քաղաքականության համար։ Ընդհակառակը ես դրա դեմ եմ շատ պայքարել, բայց երբ որ հանրային հարթակում ես զգում եմ, գիտակցում եմ, որ այս ինչ պահին կարող է վնաս տամ իմ պետականությանը, շատ հնարավոր է այնպես էլ մոտեցում ցուցաբերեմ, բայց մենք ուզենք թե չուզենք, գտնվում ենք մի ազդեցության գոտում, որտեղ պիտի բավականին իմաստուն մեզ պահենք։ Գիտեք ինչ, անձամբ ես չեմ ուզում, որ ռուսն ու թուրքը հզորանան, բայց այս պահին, օրինակ, չեմ էլ ուզում, որ ռուսը հանկարծ թուլանա, որտեղ հավատացած եղեք, երկու պարագայում էլ այդ քամիները մեզ են սրբելու տանեն։ Մեզ են սրբելու տանեն։ Ռուսը հենց թուլացավ Թուրքիան իր Օսմանյան ծրագրի կարգավորմանն անցնելու, այնտեղ աշխարհը կուզի զսպի, չուզի զսպի, մենք այդ արանքը մի հատ ապուշ մի բան իջավ Հայաստանի վրա, փոքր երկիր ենք քարտեզի վրա, միանգամից սաղից վրա երևալու է։ Այս պայն մանևրելու մենք ընդհակառակ պիտի սովորենք ոչ թե մենակ մեր քաղաքական դիվանագետները, այլ նաև մենք ժողովուրդը որպես հանրություն պիտի սովորենք 2-3 լարի վրա խաղալ, երբ պետք է ում պետք է ջանջիկեր ու երբ պետք չի ում պետքի հաջող կամ թազա բարև ձեզ։ Բայց մենք մեր հանրային ենթագիտակցությունը պիտի պահպանենք։ Օրինակ, նույն օրինակը Թուրքիայի սահմանների հետ է կապված, որ ասում են, բա թուրքը կգա, այս կբերի, այն կբերի։ Արած եղբայր ջան, նախ Թուրքը 30 տարի որ ճամփեն փայգել էր, այնպես չէր, որ Թուրքիայում հայեր չկային կարգոների տերեր կամ իրանց հանդեպ բան չունեմ։ Նույն բիզնես անողներ կամ նշել մենք թուրքական շորեր չէինք հագնում ստեղ, հարցը դա չի։ Բայց եթե մենք ունենայինք հանրային այդ ենթագիտակցությունը, ամբողջովին այլ մի բան կձևավորենք ու հաստատ լրիվ ուրիշ երկրում հիմա ապրելուց կլինենք։ Հիմա գոնե ես այն պատերազմի ավարտից հետո ինչ խոսում եմ, սրա մասին եմ խոսում, որ մենք ժողովուրդը պիտի այս գաղափարների շուրջ, որ պիտի համախմբված լինենք։ Ես ոչ մեկի կյանքում կներեք, այս ընթացքում խնդրեմ զանգեր չլինեն, կյանքում որևիցե մեկին ինքս անգամ լինելով մի քանի ամիս առաջվանից ԿՊ-ի անդամ անգամ ընտրության օրերին ոչ ոք չի կարող գտնի մի հատ տող, որտեղ ես ասեմ եկեք համախմբվենք վարչապետի շուրջ։ Օրինակ, ես տես բան երբեք չեմ ասել։ Չեմ էլ ասելու, որովհետև ինձ համար դա իմ քաղաքական պատկերացումներն է, տես գրում եմ, բայց ընդհանուր առմամբ ինձ համար կարևորը, որ գաղափարի շուրջ հավաքվենք, ոչ թե անձերի շուրջ։ Այդ անձը ով ուզում է լինի, ուզում եք հարգեք, ուզում եք մի հարգեք, բայց եթե գաղափարը լավ, այսով է։ Ինչ հետաքրքիրն են արա։ Եթե գաղափարը լավն է, դու պիտի դա օգտագործես քո ազգային ու պետականության շահերի օգտին։ Հիմա այսօր մի հատ լուրջ փորձություն ենք անցնում, շատ լուրջ։ Հապկը առաջին անգամ իր ողջ պատմության մեջ հավաքական իմաստով առաջին անգամ պիտի գործի։ Այլ խաղաղապահական դրսևորումներով, պատերազմական չէ։ Իմիջայլոց ասեմ ժողովուրդ ջան, այն որ ասում ենք ինչի չեկան, բա որ ստեղ սևլիջ են մտնում, բան մեզ պետք էր որ գային, ասենք Ղազախ զինվորը պիտի գար մեր, ասենք հասկանում եք այնտեղ ինչքան հարցեր կարային լինեին։ Բայց միևնույն է, դա առանձին թեմա է, եկեք դրան չանդրադառնանք։ Ընդ որում ռազմական իմաստով չեն համագործակցել, կարային ավելի վնասեին, քան օգուտ տային։ Մի խոսքով ես սենց եմ կարծում։ Խաղաղապահական իմաստով սա լավ էր, որը մենք առաջին անգամ հապկը գործում է էնել Հայաստանի ղեկավարած հապկը։ Հիմա հապկը ինչ կառույց է, սաղս լավ գիտակցում ենք։ Ասեմ ավելին, Շարմազանով ասում եմ, որ չտեսա, թե հապկից է խոսում, դի ֆակտ է ստանում։ Այն որ իրանց մի 20 տարի իրանց գցած քաքի մեջ իրանք էին մտել հուլունք ման գալիս էլի մի բան էլ։ Սա մեզ քաղաքական իմաստով
ռազմաքաղաքական իմաստով բավականին կարևոր երևույթ է։ Ընդհանրապես ժողովուրդ, եկեք մի հատ մենք մեզ չդնենք գիտունների տեղ։ Կան մասնագետներ անուն կտան, այդ ամեն ինչին անուն կդնեն, բայց ինքներս չհիստերիկանանք նման պարագաներում, որովհետև մեր հայտարարությունները, մեր պատկեր, ամեն ինչը Facebook-ում կոնտրոլի տակ է, վստահ եղեք։ Վստահ բանակներ են աշխատում այս տիրույթում։ Հիմա անցնեմ առաջ։ Ինչի համար եմ ասում, որ լավ է, որ կային բողոքներ բանի առումով, ՀԿ-ների առումով, հասարակական կազմակերպությունների առումով, ովքեր կոչ էին անում, որ չուղարկել։ Այո, այդ սիգնալը պիտի լսի հապկը։ Չնայած այդ ՀԿ-ները հիմնականում մենք գիտենք, որը ովքեր են, ինչ չեն, բայց ամեն դեպքում պիտի այդ սիգնալները լսի հապկը, որ այո, այստեղ միաձայն չի ընդունվում դա։ Այդ լավ է որ կա։ ՀԿ-ների տեսանք բանով, ոչ թե անձերի։ Որովհետև այդ նույն մեդիա տիրույթում ոչ միայն մեր թշնամի երկրները, այլ նույն Ռուսաստանը, նույն հապկի երկրներից նստած նայում են։ Իրանք էլ պիտի մի հատ թափ տան իրանք շողոլի կան ու հասկանան, որ բայց մեր քայլը այստեղ ինչով է լուրջ քայլ։ Ախպեր, դուք չեկաք, բայց մենք եկանք։ Այ մենք էս ենք, ու մեր նպատակները իսկապես կապված է, ես չգիտեմ, այնտեղ մի քանի քայլ լրջություն։ Այս sense հարցեր կա։ Ուղղակի տեսեք ոնց է, իմ կարծիքով մեր ժողովուրդը քանի որ սովոր չի հեռահար քաղաքական նպատակներ տեսնելուն, որովհետև մենք միշտ ստիպված ենք եղել օրով ապրենք։ Մի 30 տարի մենք ապրել ենք օրով։ Ամեն օրով, մենք չենք ապրել վաղով, մի տարի հետոյով, ով եկել է ղեկավարելու իր տանելիքը, տարի գնա, всё, սենց է եղել։ Չեն դրել վաղվա եկողի համար ոչ մի կառավարություն, ոչ ոք։ Այդ հիմա է, որ ծրագրեր ենք տեսնում մինչև 34 թիվ, մինչև 28 թիվ, մինչև 50 թիվ։ Այդ հիմա ենք տեսնում։ Մենք այն ժամանակ չենք տեսել նման բաներ։ Դա է պատճառը, որ մենք հիմա այս օրով ենք այդ ամեն ինչը հաշվում։ Հասկանում եք, ու ասում եք, չէ, իրանք չեն եկել, մենք էլ չգնանք։ Իսկ վաղը մյուս օրը 5 տարի հետո, չէ, նրանք մեկը մեծ թիկունքից կարան խփեն, իհարկե, դա քաղաքականություն է, բայց դու ունես, դու պիտի կենսագրականդ լցնես, հավելես։ Այն էլ խաղաղապահ առաքելության մասին է խոսքը, ինչի պարտականությունը դու ստանձնել ես։ Հասկանում ենք, չէ, ինչ լուրջ բաներ այնտեղ կան, ես էլ այսքանն եմ sense մտը, բա ինչքան այնտեղ լուրջ նյուանսներ կան, որոնք պետք է հաշվի առնել։ Իսկ ինչ վերաբերում է ղազախական պատմությանը, հավատացած եղեք, մեր հայկականությունը այնտեղ շատ կարևոր դեր ունի։ Հիմա տեսեք, մենք ղազախների հետ չաշխատելու արդյունքում հասել ենք նրան, որ Ադրբեջանը աշխատելու արդյունքում Իրանով է արել ղազախներին։ Այն պարագայում, որ ինքը այնտեղ ոչ մի ներդրում չունի, իսկ մենք ունենք մի ամբողջ Ղազախստան պետության հիմնադիր հայ ազգի։ Նույնը Բելարուսում իմիջայլոց։ Նույնը Թուրքիայում։ Հիմա տեսեք, սահմանները որ փակ են, Ուսած մատ փոքրիկ անդրադարձ, այդ սահմանները առաջինը ձեռնտու են Թուրքիային, որ փակ են, եթե նայենք ձեռ տալու տեսանկյունից, ոչ թե կորցնելու, որովհետև հայկականությունը չի կարում այնտեղ գործանի, ու մի 25 տարի էլ ես այսքան, որ մեր բաներին, դեսպաններին միշտ էլ ասել եմ են ինչ որ ասել եմ, որովհետև ինքս կաշվից վրա զգացել եմ, այս դրա մասին է եղել, որ մեր դեսպանները հայկականության լոբբինգ չեն իրականացրել, կամ գոնե ներքին կարգով, դե հասկացանք, լավ, դիվանագետը չի կարող շատ բաց բաներ անել, ներքին կարգով կոնսոլիդացված ճիշտ աշխատանք չի իրականացրել, հայկականությունը ներկայացնում։ Դա է այսօր ադրբեջանցին, որ
Ադրբեջանում նստած ասում է սենց մշակույթից է խոսում։ Եթե մենք նույն Թուրքիայում կարողացած լինենք ճիշտ ակուրատնի զգուշավոր լոբինգ իրականացնած լինենք, ինքը այդքանը չէր կարողանալու այնտեղ ասեր։ Էլ չեմ խոսում արտերկրներում ինչեր է ասում։ Ու գիտեք ինչ մարդիկ կան հավատում են։ Հիմա ես ձեզ մի հատ օրինակ բերեմ։ Մենք բոլորս գիտենք, որ Ֆրանսիան մեզ բարեկամ երկիր է, չէ՞։ Իսկ դուք գիտեք Ֆրանսիայում ինչ ադրբեջանական ու թուրքական լոբինգ է ֆռում, որ մեզ համար հասստանում են դե Ֆրանսիան մերնա, բայց նույն Ֆրանսիայում կան ֆրանսիացիներ, մեզ հերվից տվում է թե իրանք սա հայասեր են։ Ու մոտիկանում ես ասում են հայերը տերորիստներ են։ Հասկանում եք, տես բաներ դուք կարող եք լսել այնտեղ։ Այսինքն միշտ կա այդ աշխատանքը անելու անգամ բարեկամ երկրի ներսում։ Ուր մնաց թե նեյտրալ կամ հակառակորդ կամ հակառակ ճամբարի ներկայացուցիչի ներսում։ Հասկանում եք, հիմա Ղազախստանում մեր խաղաղապահ ուժերի ներկայությունը շատ հետո շատ լուրջ հարցեր է լուծելու մի շատ ավելի ուրիշ տեղ։ Այնտեղ մենք զորք չենք ուղարկել։ Բանակ չենք ունած, զինվոր չենք ուղարկել, իմիջիալոց այս բառը շատ են ֆիքսում։ Մեր զինվորները գնացում են, նա զինվորական է, խնդիր չկա, բայց այստեղ մանիպուլյացիա կա էլի օգտվելով որ մարդիկ ուրիշ կերպ կնային, որովհետև մեր զգացմունքային դաշտը լրիվ այլ հարթության վրա է։ Մենք չենք ուզում մեր երեխեքից մի հոգի գնա, չգիտեմ, անգամ post բայ Հայաստան։ Ասենք, այնքան sense բաներ է մեր հետ եղել, մենք ուզում ենք թևերներս փռած պահենք, բայց ցավները տանեմ, տենց չի։ Խաղաղապահներն են, ովքեր ունեն հստակ առաքելություն ու միակ բանը, որ ես որպես քաղաքացի կարող եմ ասել, դա նա է, որ մաղթում են, որպեսզի բարով գնան, բարով գան, Աստվածը չպակասեն, որովհետև խաղաղապահի աշխատանքն էլ շատ կարևոր ու բարդ աշխատանք է։ Աստված իրանց հետ ու վստահ եմ իրանց կազմակերպվածությամբ ես բանել եմ հայտարարությունել եմ գրել թե իրանց համախմբվածությամբ թե իրանց պրոֆեսիոնալիզմով կկարողանան այնպես անել որպեսզի մենք մեր գլուխները բարձր պահենք ու այս աշխարհաքաղաքական իրավիճակում նման այս փորձությունից գլուխներս բարձր դուրս գանք սա փորձություն է ինչ որտեղ Աշխարհում դուք տեսնում եք, մենք բոլորս ենք տեսնում, չէ՞, ինչեր է կատարվում։ Այս Ղազախստանի թեման հանգիստ կարող ուղիղ կապ ունենա Աֆղանստանի հետ, որը ուղիղ կապ կարող ունենա, չգիտես, չերես Թուրքիա, Ուկրաինայի հետ։ Այնքան բաներ են տեղի ունենում, որտեղ որ մենք պիտի վստահում ենք դիվանագետներին մեր այսօրվա ես անձամբ այո։ Թող իրենք աշխատում են։ Կան այնտեղ ընդդիմադիր ուժերը ինչով են զբաղված իրանց մուռ իրանց գլուխ, չնայած լավ ընդդիմադիր այ հենց հիմա է մեզ պետք ունենալ։ Այս ճակատագրական ընթացքում մեզ պետք է ճիշտ հայամետ, պետականամետ ընդդիմադիր ուժեր ունենալ, որը ցավոք սրտի այս վիճակում ենք, աղքատ վիճակում ենք այդ մասով, ազգային ժողովի ընդդիմադիրների մասն է խոսքը։ Իսկ ՀԿ-ները գոնե կարողացել այս իրանց կոչերով հանդես եկել են մի խոսքով, բայց այս ֆունկցիաները պիտի մենք որպես հանրություն պիտի ցույց տանք այդ նույն մեզ հետևողներին աշխարհի տարբեր բանակներից մեր թշնամից սկսած ցույց տանք թե ինչքան այս պահին արագի մեջ հասցրել է հանրությունը համախմբվի գաղափարի շուրջ ու ինչքան ամուր է ներվի տեսանկյունից հավատացեք ամեն ինչը հաշվարկվում է ամեն ինչը Այստեղ լուրջ հետախուզական աշխատանքներ են գնում սոցիալական ոլորտներում շատ լուրջ որտեղ որ միշտ չի որ պետք է ասեն սիրտներս բացենք ու ասենք այն ինչ որ սրտից կուզեինք ասենք այլ պիտի ասենք այն ինչը որ կզգանք որ իշահ պետությանը թեկուզ հակառակը մեր ցանկությանը ելի եմ ասում եթե սահմանափակեմ խաղապահների թեման սահմանափակեմ այսպես ուզում ենք որ գնանք ես չեմ ուզում հարկավոր է որ գնանք այո հարկավոր է որ գնան այսպես իսկ մենք միայն կարող ենք մաղթել նրանց առողջություն հաջողություն շարից հեռու ու շուտ հանդարտվի ամեն ինչը իրենց առաջադրանքը կատարած վերադառնան ու հապկը
իր պատմության մեջ առաջին նախադասությունը կգրի, որ աշխատել է ու մենք այդ պատմության կողքը կավելացնենք, որ աշխատել է այն ժամանակ, երբ որ ՀԱՊԿ-ը ղեկավարում էր Հայաստանը։ Այսպես հարգելիներս, շնորհակալ եմ բոլորիդ այս ուշադրությանը ինձ արժանացնելու համար Զատիկի օրով, այնպես որ շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ, հույս ունենանք, որ ամեն ինչ լավ կլինի, խնդրում եմ չտրվեք ոչ մանիպուլյացիաների, ոչ սադրանքների, ոչ անիմաստ համեմատությունների, որոնք որ հաստատ մեզ հետ ոչ մի առնչություն չունեն։ Դրանք մենք շատ լավ գիտենք, որ ուժերը որ կողմից ինչ քամիներ են փորձում ֆռցնել այստեղ։ Լավ կլինի, լավ մնացեք, շնորհակալություն բոլորիդ, ցտեսություն։